Ողջույն, սիրելիներս։ Այսօր փետրվարի 17-ն է, լուսնի 27-րդ օրը, որը կլինի 1 ամբողջ օր։ Հավատի եւ հույսի, մարդկանց օգնելու եւ դիտելիք ձեռք բերելու օր է։ Այնինչ երկրորդական է, պետք է անեք ավելի ուշ։ Լուսինը գտնվում է այդ եղջյուր նշանում։ Շուտով բոլոր կենդանակերպի նշանների համար առանձին տեսանյութ կանեմ, այս օրերին կնայեք, որ անընդհատ չկրկնեմ։ Մարդիկ թվում են սառնասիրտ, հերվացած, միայն իրենց գործն ու կարիերան կարող է հետաքրքրել։ Խուսափեք ծնկի և ջլի վիրահատություններից։ Ոսկորները թուլանում են, իսկ կոտրվածքների վտանգը մեծանում է։ Սա կլինի 2 օր։ Կարող եք գնալ ջրային ճամփորդության, կարող եք նոր նախագծեր սկսել։ Բոլոր այն դժվարությունները, որոնք դուք վախենում էիք ստանձնել, ավելի լավ է դա անել այս 2 օրվա մեջ։ Այսօրվա առանձնահատկությունն այն է, որ ինչքան շատ ծախսեք, այնքան ետ կստանաք։ Շաբաթ օրը Սատուրնի օրն է։ Այսօր պետք է դեն նետեք այն, ինչ հին է, այն, ինչ ավելորդ է։ Եթե տարեցը ձեզ ինչ-որ բան ասելու ցանկություն է հայտնում, մի խուսափեք նրան լսելուց, նույնիսկ եթե այդ մարդը անտուն է կամ եթե անգամ հարբեցող է։ Ցանկացած մարդ, ով մեզ ինչ-որ բան է սովորեցրել կյանքում, մեր ուսուցիչն է և արժանի է հարգանքի և երախտագիտության։ Այսօրը սեփական եսը գտնելու, կյանքի ուղին, նպատակը հասկանալու օրն է։ Փորձեք այսօր մենակ չմնալ։ Այսօր բարենպաստ են ճամփորդությունները։ Օրվա ընթացքում կարող եք հանկարծ գտնել բարդ խնդիրների լուծում կամ ելք ձեզ տանջող և անլուծելի թվացող իրավիճակից։ Ավելի լավ է ոչ մի նոր գործ չսկսել, բայց կարող եք մտածել դրանց մասին և պլաններ կազմել։ Չնայած որ այդ եղջյուրում է, հիմա կարող եք սկսել։ Օրվա խորհրդանիշն է. Եռատամ, Նեպտունի կախարդական փայտիկ։ Այսօր բարենպաստ են յուրաքանչյուր ջրային պրոցեդուրաները։ Ձեզ մոտ ապագայի հանդեպ հույս կարտանա, ուրախության և երեխաների հետ շփվելու օր է նաև։ Ավելի շատ օրն անցկացրեք հարազատների հետ։ Հակացուցված է ռենգենյան ճառագայթները, և եթե այսօր հիվանդանաք, ապա այն կանցնի բավականին թեթև։ Եվ այսօրվա ցանկացած հիվանդություն վտանգավոր չէ։ Մի չարաշահեք թմրանյութերը և իհարկե երկար քունը վնասակար է։ Մի ծանրաբեռնեք ոտքերը, նաև սրունկները, ավշային համակարգը, դրանք ամենազգայունն են և խոցելին։ 27-րդ լուսնային օրը ծնված երեխան թույլ բնավորությամբ փափուկ մարմնով կլինի։ Նրա տրամադրությունը անընդհատ կփոխվեն։ Այսօր հաճախ ծնվում են ճանապարհորդներ, թափառաշրջիկներ, երազողներ, միստիկներ։ Իրենք ունակ են իդեալական սիրելու, բայց եթե դրան չհասնեն, կարող են ընկնել մելամաղձության մեջ, խորտակվել, հարբել կամ սկսել թմրանյութեր օգտագործել։ Եթե ծնողները մանուկ ժամանակ չեն կարողացել սովորեցնել ինքնուրույն որոշումներ կայացնել, ապա հասուն տարիքում ավելի վատ կլինի։ Գիտելիքի ծառավը կարող է ձեզ վերածել հավերժական թափառականների և երազողների։ 27-րդ լուսնային օրվա մարդկանց մեջ կան բազմաթիվ երկրաբաններ և հնագետներ, նաև օվկիանոսագետներ և մարզիկներ։ Այսինքն մարդիկ, որոնց բնավորությունը կոփվում է փորձությունների ժամանակ, շատ են նաև միստիկ ուսուցիչները, ովքեր փոխանցում են իրենց հոգևոր փորձը։ Հղիություն 27-րդ լուսնային օրը բեղնավորված երեխաները հաճախ նման են իրենց ծնողներին, հատկապես եթե ծնողները նուրբ և բարի մարդիկ են։ Նման մարդը բարի է, սիրող և համբերատար, բայց հնարավոր չէ չարաշահել նրա համբերությունը, հակառակ դեպքում նա կարող է զայրույթի ժամանակ չմտածված գործողություններ անել։ Այսօր շատ օգտակար է նաև քրքումը և մեխակը։ Սանրվածք ձեզ այնքան դուր կգա նոր սանրվածքը, որ հաճույք և ուրախություն կճառագեք։ Մարդիկ կգրավեն ձեր կողմը, շփումը հեշտ ու հաճելի կլինի, ձեզ կզգաք ուշադրության կենտրոնում։ Մազերի ներկում այսօր հիանալի ազդեցություն կունենա մազերի գլոբալ ներկումը։ Սա ձեզ լրացուցիչ խթան կհաղորդի ձեր հաջողության համար, շատ գոհ կլինեք ձեր նոր տեսքից։ Այսօր անգամ կարող են անհետանալ վաղաժամ առաջացած խնդիրները։ Բիզնես և աշխատանք։ Հարմար օր է ճանապարհորդություններ սկսելու համար, հատկապես ծովային, ինչպես նաև պարզապես անսովոր ճանապարհորդություններ։ Կարող եք շրջել հեծանիվով։ Ցանկացած աշխատանք հաջողված կլինի, լինի դա թիմային աշխատանք, կոլեկտիվ, խմբային գործեր և ձեռնարկություններ, ապա դրանք լավ կընթանան։
Մի վախեցեք նոր բաներից, նոր գործերից, մտքերից, այսօր կարող են դրանք ձեզ տարօրինակ թվալ։ Առավել ևս, եթե ձեր նպատակը այլ մարդկանց օգնելն է։ Այսօրը բարեգործական նախագծերի հաջողություն է սպասվում։ Հաջող այցելություններ կլինեն քաղաքապետարան, հարկային և տարբեր բյուրոներ։ Եթե հարցեր ունեք, ապա այսօրը շատ բարենպաստ է այցելելու և դիմելու համար։ Անձնական կյանք։ Սիրո համար, ամուսնության համար 27-րդ լուսնային օրը իդեալական չէ, քանի որ սերը արագ կանցնի և կմոռացվի։ Այցելեք ձեր ծնողներին, տատիին, պապիին, ինչպես նաև ձեր առաջին ուսուցչին։ Ցանկալի այս օրը հայելու մեջ չնայել, երազները իրականանում են, նրանք նաև կարող են զգուշացնել հնարավոր անախորժությունների մասին։ Ուշադրություն դարձրեք ձեր ծնկներին, հոդերին, ողնաշարին, մեջքի մկաններին, ոսկորներին, ջլերին, մաշկին, նաև մազերին, փայծախին։ Եվ այս օրգաններին վիրահատություններ չի կարելի։ Իսկ մնացած օրգանների վրա իհարկե կարելի է նաև ես նշեցի, ինչը չի թույլատրվում վիրահատել։